Լավրովը սկսեց Ալիևին կծնելով լրագիրքի թեմը գրումը։ Դարձաշրջանային 3+3 հարթակն արդեն մի սոարյունը ձեռք բերում եւ ավելի ու ավելի հեռանկարային է դառնում։ Հայտել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Մոսկվայում Ջեհուն Բայրամովի հետ հանդիպմանը։ Լավրովը Բայրամովին ասել է, որ 3+3 հարթակը, որը միավորում է 3 հարավկովկասյան երկրներին եւ նրանց 3 հարևաններին, հեռանկարային ձևաչափ է։ Արդեն մարմին է ստանում Իլհամ Ալիևի նախաձեռնությունը հարավկովկասյան 3 երկրների եւ նրանց 3 հարևանների այսպես կոչված 3+3 դարձաշրջան նաև պլատֆորմը, դա հեռանկարային ձևաչափ է, ասել է Լավրովը։ Նշենք, որ 3+3 իրականում Ռուսաստանի Դաշնության նախաձեռնությունն է, որը Մոսկվան մեծահոգաբար վերագրում է 1 Ալիևին, 1 Էրդողանին, նայած որ կողմից է մտել։ Վրաստանն առաջում հայտարարում է, որ չի մասնակցելու դրան։ Իրանը ներգրավել է ճարահատյալ Մոսկվայի ագենտ Հայաստանի Հանրապետության իշխանության մասնակցության պատճառով։ Պաշտոնական Երևանը Հայաստանի Հանրապետության պետականությունը վերացնելու իր առաքելությունը ներկայացրել է խաղաղության խաչմերուկ անվամբ։ Ռեգիոնալիզացիայի մեխանիզմը, որի ձևաչափը հենց ռուս-թուրքական 3+3-ն է։ Լավրովյան միսն ու Արյունը պետք է հասկանան հենց այս համատեքստում։ Ես երբեք համասը չեմ ճանաչի աբեկչական խմբավորում, ով ինչ էլ որ ասի։ Դուբայից հայրենիք վերադարձի ճանապարհին հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, այնցյալ շաբաթ Անկարայից հայտարարել ԱՄՆ ֆինանսների փոխնախարար Բրայան Նելսոնը, ով վերահսկում է ֆինանսական հետախուզությունը և Թուրքիայի իշխանություններին ներկայացրել է համասին օժանդակությունը դադարեցնելու պահանջ։ Ըստ Էրդողանի, կազմակերպվածում մարդիկ պայքարում են այն հողակտորը պահելու համար, որ ստացել են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշմամբ 1947 թվականին։ Նա համարում է, որ համասի ոչնչացում նիրատեսական չէ։ Թուրքիայի նախագահը բացահայտել է, որ իսլամական համերաշխության կազմակերպության արտաքին գործերի նախարարները կազմավորել են աշխատանքային խումբ, որ ակտիվ բանակցություններ է վարել մի շարք մայրաքաղաքներում և ՄԱԿ-ում։ Պատրաստվում է հանդիպել ԱՄՆ ներկայացուցիչների հետ, որպեսզի ներկայացնի իսրայելա-պաղեստինյան կարգավորման ճանապարհային քարտեզը։ ԵՀԿ գագաթնաժողովը գումարվել է Իրանի նախաձեռնությամբ, որտեղ Ադրբեջանը ներկայացված էր արտաքին գործերի նախարարի մակարդակով։ Կլիմայի փոփոխության հարցերով խորհրդաժողովին ներկա է գտնվել նաև Իլհամ Ալիևը, բայց նրա և Էրդողանի հանդիպման մասին որևէ տեղեկություն չի տարածվել։ Բացառված չէ, որ Թուրքիայի և Ադրբեջանի նախագահները հանդիպել են, բայց պայմանավորվել, որ այդ մասին չեն տեղեկացնելու, Պարզ չէ նաև, թե արդյոք ԵՀԿ արտաքին գործերի նախարարների կազմավորած աշխատանքային խմբին ադրբեջանական կողմից ով է ներգրաված, կամ ներգրաված է թե ոչ։ Իսրայելա-պաղեստինյան հակամարտության արցում Բաքվի հրապարակային դիրքորոշումները չափազանց զգուշավոր է։ Թուրքիան, ինչպես հետևում է Էրդողանի կոշտ ռետորաբանությունից, ոչ մի քայլ նանջելու մտադրություն չունի։ Էրդողանը հայտարարել է, որ ազգային մեծ ժողովի պատգամավոր Յուքսելը գործողվել է ՀԱԿ-ը, ուսումնասիրելու Իսրայելի դեմ ռազմական հանցագործությունների բազմաթիվ փաստերի իման վրա դատական հայցի հնարավորությունը և նրա հանդիպումները հաջող են եղել։ Ավելի քան 3000 փաստաբաններ, ինչպես Էրդողանն է ներկայացրել, պատրաստ են ներգրավել դատական հայցի հիմնավորելու աշխատանքներին։ Մենք չենք թողնի այդ գործը։ Մենք ցանկանում ենք, որ այդ ցեղասպանությունը իրականացրած իսրայելցի բոլոր պաշտոնյաները դատվեն ու պատժվեն։ Աշխարհը պարտավոր է դա անել։ Ամփոփել է Թուրքիայի նախագահը, ինչպես տեղեկագրում է Անադոլու պետական գործակալությունը։ Ինչ կողմնորոշում կընդունի Ադրբեջանը, եթե իսլամական համերաշխության կազմակերպությունը քննարկի իսրայելի վարչապետին և այլ բարձրաստիճան պաշտոնյաների դեմ ՀԱԿ-ում դատական հայց հարուցելու հարցը։ Ալիևը պատրաստ է հայտարարել, որ համասը ոչ աբեկչական, այլ ազգային ազատագրական պայքարի քաղաքական կազմակերպություն է։ Եթե Էրդողանը հրապարակային հայտարարություններում անկեղծ է, ապա որն է դիրքորոշմանը ակադրվելու կամ խուսանավելու Ալիևի ռեսուրսը։ 1989 թվականի դեկտեմբերի 1-ին ընդունվեց Հայկական խասը գերագույն խորհրդի և Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի որոշումը Հայկական խասեի և Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին։ Որոշման կարգավիճակը մինչ օրս ըստ Հայաստանի պետական իրավական ակտերի հարթակի գործող է, այսինքն այն իրավական ուժ ունի։ Որոշման ընդունումից հետո այն անմիջապես էլ մոռացան մատնվեց Հայաստանի իր հաջորդող դրածո վարչակազմերի կողմից, որոնք ընդունակ չեղան, ավելի ճիշտ արտաքին պահանջով չիրագործեցին այս որոշումը, մտնելով այսպես կոչված բանակցային գործընթացի մեջ և մսխելով հայկական ախտանակի ռազմական ու քաղաքական։ Չվախենանք ասել աշխարհակահական արժեքը։ Այսօր ստեղծվել է մի իրավիճակ, երբ Արցախի վերաբերյալ վերջին ու միակ օրինական իրավական ակտը հենց վերամիավորման որոշումն է։ Ճակատագրի ինչպեսի է գնանք հայկական ծախու ու դեգեներատիվ իշխանանդեմադիր քաղադասի համար, որը խնամքով խոսափում է 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշման անգամ հիշատակումից։ Հայկական ԽՍՀ ԳԽ և Լեռնային Ղարաբաղի ԱԽ-ը 89 թվականի դեկտեմբերի 1-ի վերամիավորման մասին որոշումը և 91 թվականի դեկտեմբերի 2-ի ԼՂ Մարզեն և Շահումյանի շրջանների խորհրդերի ԼՂ Հանրապետության անկախության աջակցումը որոշակի իրավական բախման մեջ են գտնվում։ Դրությունը չշտկվում անգամ 91 թվականի սեպտեմբերի 2-ի աջակագրով ԼՂՀ, հատկապես ԽՍՀ-ից անջատվելու անգամանքը, քանի որ մարզը 89 թվականի դեկտեմբերի 1-ից արդեն մասեր 90 թվականի օգոստոսի 23-ին իր ԳԽ կողմից Հայաստանի անկախության մասին աջակագիր ընդունած և դեպի անկախություն գնացող հայկական ԽՍՀ-ի իրավական բախումը վերացնելու միջոց կարող է լինել ԼՂՀ կարգավիճակի փոփոխությունը, որի օրինակն է նախագահ Շահրամանյանի 2023 թվականի սեպտեմբերի 28-ի մինչև 2024 թվականի հունվարի 1 հանրապետության պետական մարմինների լուսարման
մասին հրամանագիրը։ Հրամաբանական կլիներ չչեղարկել այդ հրամանագիրը, այլ համալրել լեգի իշխանությունների, նախևառաջ խորհրդարանի համապատասխան որոշմամբ, ի հաստատումն 89 թվականի դեկտեմբերի 1-ի վերամիավորման որոշման և ԽՍՀՄ կազմից ադրբեջանական ԽՍՀ դուրս գալու դեպքում լեգից վերջինից անջատ լինելու 91 թվականի սեպտեմբերի 2-ի արշակագրի և լիակատար համաձայնությամբ 92 թվականի Ալմատի արշակագրի դրույթների հանդեպ Հայաստանի վերապահումների հետ համաձայն 2023 թվականի սեպտեմբերի 28-ի հրամանագրի ԼՂ-ի պետական կառավարման մարմինների ու գերատեսչական կազմակերպությունները որպես այդպիսին լուծարելու և հայկական ԽՍՀ-ի իրավահաջորդ Հայաստանի Հանրապետության պետական կառավարման համակարգի մաս կազմելու մասին։ Արցախի մարզի արտաքին սահմանները համապատասխանում են ԼՂ-ի սահմանադրության որոշվածներին, իսկ Հայաստանի այլ մարզերից բաժանվող սահմանակցերը Հայաստանի Վարշավա-Տարածքային բաժանումը կարգավորող համապատասխան օրենքով որոշվածներին։ Հայաստանի արևելյան սահմանը հաստատվում է հայկական ԽՍՀ-ի ԳԽ և Լեռնային Ղարաբաղի ԱԽ 89 թվականի դեկտեմբերի 1-ի վերամիավորման մասին որոշման համաձայն։ Նիկոլ Փաշինյանի իշխանության այդ առած քաղաքական դեմարշը երբեմն ռազմավարական գործընկերոջ կողմից, ինչպես եւ սպասում էր, համապատասխան չմնաց։ Քաղաքական սրացումների արձագանքներն անմիջապես արտահայտվեցին տնտեսական հարթության մեջ։ Հայկական արտադրության որոշ գյուղատնտեսական ապրանքներ հայտնվեցին Մաքսային Մամլիջի տակ, ու արգելվեց դրանց մուտքը Ռուսաստան։ Իշխանությունը, ինչպես միշտ, կաշանեփեց ու մի կողմ քաշվեց, տնտեսվարողներին թողնելով մենակ իրենց խնդիրների ու օքսերի հետ։ Հսկողություն չանցած ապրանքների սեփականատերերը ինչքան կորուստներ կրեցին այս ընթացքում ու դեռ կգրեն, եթե իրավիճակը սահմանին չփոխվի, դժվար չի հաշվել։ Ոսկե հսկայական վնասների մասին է, բայց դա իշխանություններին կարծես այնքան էլ չի ուզում։ Նրանց արձագանքը բոլորովին ադեկվատ չէ ստեղծված իրավիճակին, նույնիսկ տարօրինակ է, իրականությունից կտրված, չեն պատկերացնում կամ չեն ուզում պատկերացնել, թե ինչի կարող է բախվել երկիրը իրենց արկածախնդրության պատճառով։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը առանց մտածելու, հետևանքները հաշվի առնելու, առանց խնդրի լրջությունը պատկերացնելու հայտարարում է, թե Լարսի անցագետ փակելը մեր վրա չի ազդի, գուցե իրենց վրա չի ազդի, բայց տնտեսության վրա, արտադրողների վրա, հասարակության վրա հաստատ ազդելու է, այն էլ մեծապես։ Հիմա չափազանց կարևոր է, որ հայերը Հայաստանում և Սփյուռքում գնեն բացառապես հայկական արտադրության ապրանքներ, գյուղատնտեսական ապրանքներ, Հայաստանի ընկերությունների կողմից մատուցվող ծառայություններ, բիզնեսին և հարկ վճարողի նման կերպ աջակցել անկախությանն ու սուվերենությանը ամրապնդելու համար կենսական նշանակության վարկագիծ է, որևէ Լարսի անցակետ փակելը մեր վրա չի ազդի, եթե Հայաստանի բիզնեսը նոր շուկաներ գտնի արտասահմանում ապրող մեր հայրենակիցների տոնական և ոչ տոնական սեղաններին։ Ամանորի և սուր ծննդյան տոների սեղաններին պետք է լինի բացառապես հայկական արտադրության բանջարեղեն, միրգ, գինի, կոնյակ, այլ գյուղարտադրանք։ Անդրադառնալով հայկական որոշ ապրանքների համար Լարսի փակմանը, Facebook-յան իրեջում գրել է Արայիկ Հարությունյանը։ Սա անշուշտ իշխանությունների արտական քարոշչական փոչիկն է, որը ուզում են արդարացնել իրենց պատասխանատու ապրանքների տնտեսական հետևանքները։ Այլ բան, թե դա որքանով ընդունելի կլինի նրանց համար, ովքեր գումարներ են ներդրել, ժամանակ են ծախսել, աշխատել ու քրտինք են թափել, արտադրանք են թողարկել, որպեսզի այսօր կարողանան իրացնել ու փակել իրենց ծախսերը, բայց բախվել են նման խնդիրների հետ։ Այդ խնդիրները գուցե չլինեն կամ քիչ լինեն, եթե մեր արտանման շուկաները դիվերսիֆիկացված լինեին, բայց ունենք այն, որ վերջին տարիներին կախվածությունը ռուսական շուկայից նույնիսկ ավելի է մեծացել։ Իսկ ինչ են արել իշխանությունները, որպեսզի այդ կախվածությունը նվազի, հայկական բիզնեսը նոր շուկաներ գտնի այլ երկրներում, ինչպես ասում է վարչապետի աշխատակազմի ղեկավարը։ Արել են այն, որ կախվածությունը ավելի է խորացել։ Լավ է թե վատ, բայց այդպես է, ու աշվի չառնել այս իրողությունը նշանակում է արկածախնդրությամբ զբաղվել, թեև դա գործող իշխանություններից հեռու չէ, եկել չեն եկել, Հայաստանը միայն փորձությունների միջով է անցնում, ու ամեն անգամ դրանցից մեծ կորուստներով դուրս գալիս, եթե իհարկե դուրս է գալիս, բայց ամեն անգամ այդքանից հետո չեն խրատվում, երկիրը անընդհատ փորձությունների մեջ են ներքաշում, մի բան անելուց առաջ հետևանքների մասին չեն էլ մտածում։ Լավ, ասենք ուզում եք քաղաքական կողմնորոշումը փոխել, լավ եք անում, փոխում եք փոխեք, բայց հաշվել եք դրա տնտեսական հետևանքը։ Քաղաքական կողմնորոշումները փոխողը պետք է մտածի նաև տնտեսությունը դրան նախապատրաստելու մասին, այնինչ լավ հակառակն է, բազմաթիվ առումներով Հայաստանի տնտեսության կախվածությունը Ռուսաստանից, եթե նախկինում էլ մեծ էր, վերջին 1-2 տարում սարսափելի մեծացել է, դա նկատելի ինչպես արտաքին առևտրի, այնպես էլ բազմաթիվ այլ առումներով։